Գարեգին Նժդե, հայ պետական, ռազմական և դաշնակցական գործիչ, քաղաքագետ իմաստասեր, ծնվել է 1886 թվականին Նախիջևան գավառի Կզնուտ գյուղում, քահանայի ընտանիքում։ Բեմադրող ռեժիսոր և պրոդյուսեր Հրաչ Քեշիշյանի Գարեգին Նժդե գեղարվեստական կինոնկարը պատմում է Սպարապետի անցած ռազմական ուղու մասին։ Ֆիլմի պաշտոնական թրեյլերի հայտնվելուց հետո համացանցում սկսեցին տարածվել տեսահոլովակներ և դեմոտիվատորներ, ծավալվեց ակտիվ քննարկում։ Ես կարծում եմ մենք այս պահին գործ ունենք Հայաստանի մեդիա դաշտում ու սոցցանցային դաշտում առաջին crowdsourcing-ով, այսինքն ամբողջի կողմից կազմակերպված վիրուսային գովազդային ակցիայի հետ։ Ու ինքը շատ հետաքրքիր ու լավ է կազմակերպված որպես PR-ի օրինակ, այնպես որ պետք է ուսումնասիրել, իսկ բոլոր կողքի մեկնաբանությունները, որ չգիտեմ, ազգային գործի կամ պետության գործի են փորձում կատակել, կատակի տալ, այդ ամբողջը ինքը հավելյալ դրա երևույթներ են, իրականում ացանցիալներ են։ Այստեղ մենք գործ ունենք միայն եւ միայն շատ մաքուր ու լավ գրագետ PR-ային ակցիայի հետ։ Vlog News-ի լրագրող Գագիկ Մարտոյանն իր գրած հոդվածում տեսահոլովակներն անվանելով վիդեոկապիկություններ, նշում է, որ իրականում ծաղրում են թե ֆիլմը, թե նրան, ում նվիրված է ֆիլմը։ Ոմանք համացանցում տարածված մշակումների հեղինակներին անգամ համեմատել են թուրքերի հետ։ Այն, ինչ սկզբում պարզապես զվարճանք էր, հետո վերածվեց մեծ քննարկման, դարձավ փոխադարձ վիրավորանքների պատճառ։ Անկախ նայած, հա, դերասանը հաջող չի, ֆիլմի չգիտեմ ինչը, սենց չի, ինչա Քեշիշյանը, այս լիքը մեկնաբանություններ կան, բայց այդ ամեն ինչը ացանցիալներ են։ Մենք գործ ունենք մի փաստի հետ, որ ամբողջ Facebook համայնքը կամ ոչ ամբողջը կոնե այն մասը ում հետ ես ակտիվորեն շփվում, նրանք խոսում են ամբողջ օրը յա Գարեգին Նժդե, ֆիլմի տրեյլեր, ֆիլմի թեմայից եւ բնականաբար այդ մարդկանց մոտ առաջանալու է ցանկություն գնալ տեսնել այդ ֆիլմը, իսկ կարևոր չի ինչ ձևի ես, ինչ ճանապարհով ես հասնում քո արդյունքին, ակնհայտ է որ ֆիլմը արդեն մեծ հետաքրքրություն է արժանացրել։ Հեղինակները չեն խորացել եւ դա հենց այս ակցիայի ուժն է, այսինքն տրվել է, այսպես ասեմ, հայավարի ասած կուտ է տրվել, հա, եւ մարդիկ կուտը կերել են, բայց դա վատ չի, այսինքն մենք այսօր գործ ունենք ամբողջի ջանք, հա, հանրային ջանք տերմինը կա crowdsourcing ակցիայի հետ, երբ որ մարդիկ իրենք ուրախությամբ մասնակցում են գովազդային ակցիայի փաստորեն եւ նույնիսկ չգուշակելով եւ դրանում է այս ակցիայի ամբողջ ուժը եւ որպես մեդիա մասնագետ ինձ համար սրա առանձնահատուկ հետաքրքրությունը։ Տեսանյութերի հեղինակներից մեկը չցանկանալով ներկայանալ ասաց, որ թրեյլերը տպավորիչ էր եւ ֆիլմը ստեղծողներին վիրավորելու միտում չկար։ Այս ամենի պատճառը դերասանական անհամոզիչ խաղն էր։ Կա անհաջող հումոր, իսկ ինչ վերաբերում է դիտավորյալ գովազդելուն, նման բան չկա։ Դեմոտիվատորների առաջին հեղինակն էլ ասում է, որ դժգոհ է հատկապես Նժդեի դերակատարի ընտրությունից։ 300 սպարտացիներ վիդեոյի հեղինակն էլ ասաց, որ դերասանին վիրավորելու միտում չուներ։ Դա պարզապես թրեյլերից ստացած իր տպավորություններն են եւ Գարեգին Նժդեի կերպարի հետ ոչ մի կապ չունեն։ Հարցը ոչ թե ֆիլմն է, այլ այս նախադասությունը։ Я Գարեգին Նժդե։ Գովազդ էր գովազդ չէր, դիտավորյալ էր թե ոչ, բուռն քննարկումների ալիքը հավանաբար շուտով կավարտվի, իսկ ֆիլմի պրեմիերան կկայանա հունվարի 28-ին։ Գարեգին Նժդե, շուտով մեծ էկրանին։